Այսօր News KTM Style-ը հարցազրույց հրապարակեց Անդրեի հետ, որտեղ Անդրեն շոկային խոստովանություն է արել։ Փաստորեն Անդրեն կարող էր այսօր իր 21 տարեկան որդու հետ լինել, բայց որդին ճծմվեց։ Հարցազրույցում մասնավորապես ասված եմ. Զղջում եմ միայն նրա համար, որ ես այսօր կարող էի ունենալ 21 տարեկան որդի, բայց փաստը մնում է փաստ, որ ես կորցրեցի նրան։ Միայն դա է, որ ինքս ինձ չեմ ներում։ Այդ կորուստն ինձ համար ծանր է մինչ այսօր։ Չեմ ուզում ծավալվել ու այդ ամեն ինչը վերհիշել։ 1998 թվականներ ինձ ցավ եմ պատճառում այդ հիշողությունը։ Ես ցավ եմ պատճառում, որ նա այսօր չկա։ Ուղղակի չեմ ուզում շարունակել այս թեմայով խոսելը, բայց այն միտքը, որ նա կարող է լինել իմ կյանքում, բայց չկա, իհարկե զղջում եմ շատ։ Այն ժամանակ երկուսս էլ ունեինք մեր կյանքը, մեր նպատակները։ Չեմ ուզում ասել, որ ամեն ինչ փոքր էր, բայց ամեն դեպքում ես իմ ներսում այդ պակասը զգում եմ, ասել է Անդրեն։